Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք իրականացնելու ենք ակցիա, որը վերաբերում է ժամկետանց ապրանքներին։ Մարդ կա, ախպեր ջան, խանութից ձու է առնում, տանում ա տուն, որ ձվածեղ սարքի, ձուն ջարդում ա, մեջից ճուտ ա հանում։ Մարդ եկա ճուտ ա առնում, ախպեր ջան, տանում ա տուն, որ սարքի, պարզվում է ճուտը խանութում էնքան ա մնացել, որ դառել ա հաւ։ Հիմա մենք մտնում ենք էս խանութ, տեսնենք ստեղ ինչ ա կատարվում։ Գնացեք։ Բարև ձեզ։ Քույրիկ ջան, օրինակ, ինչի էս կոշիկի վրա ժամկետ չկա խփած։ Բայց կոշիկի ժամկետը ո՞րն է։ Ոնց թե ո՞րն է։ Հիմա կարող ա առնում եմ, տանում եմ տուն, հագնում եմ, թունավորվում եմ։ Կամ ինչի, օրինակ, էս շորերի վրա չկա ժամկետ խփած, սրանք ժամկետի մեջ են։ Դուք ձեռք եք առնում։ Ո՞վ ա ձեռ առնում, հիմա կարող ա տանում եմ տուն, պարզվում է էսի բորբոք ստացա, կամ օրինակ էս հագնում եմ, ստամոքսից լավ չի նստում։ Հագնում եմ։ Լսեք, դուք հոգեկան խանգարումներ ունեք, դուրս եկեք խանութից, հակառակ դեպքում անվտանգությանը կկանչեմ։